Այսպես Երևանին ամենամոտ մարտական հենակետը Արարատի Երասխ գյուղի դիրքն է այսօր առավոտյան կրկին գնդակոծել ադրբեջանական զինուժը։ Մերոնց պատասխան գործողությունների արդյունքում թշնամին դադարեցրել է կրակը։ Հայկական կողմը տուժածներ չունի, հայտնում է պաշտպանության նախարարությունը։ Գեղարքունիքի սահմանամերձ դարձած գյուղերի բնակիչներն են ամբողջ գիշեր ոտքի վրա եղել։ Ադրբեջանական հետախուզական ԱԹՍ-ները սահմանի այդ կողմից փորձել են մտնել Հայաստանի օթային տարածք։ Դրանցից մեկը խոցել է մեր հոպը, իսրայելական Aerostar անոթաչուն, ըստ պաշտպանության նախարարության, ընկել է Վանևան գյուղից 3.5 կիլոմետր դեպի հյուսիս, Նորակերտ գյուղի բնակչի տամբակում, սա այսօր պարզել է հայլուրի նկարահանող խումբը։ Դեպքի վայրից Աննա Հովանիսյանի և Աշոտ Մնոյանի հատուկ ռեպորտաժը։ Երեք խոցված անոթաչուներից մեկի բեկորներն են։ Անոթաչուն ընկել է Նորակերտցի Ավետի Սոհանյանի տնից, կխնդրեմ օպերատորին ցույց տալ, ընդամենը 6-ից 7 մետրային կողմ, տեսնում եք այստեղ մեծ փոսկա։ Կխնդրեմ օպերատորին նաև ցույց տալ, որ ընդհանուր առմամբ այս տարածքում ամբողջովին ազատեց, առեր չկան, բայց տանտերը ինձ հայտնեց, պատմեց, որ այստեղ եղել են նորատունք ծառեր, ոչ այդքան փոքր, բայց անոթաչուի հարվածային ալիքից նրանք բոլորը անհետացել են ուղակի։ Տարածքում գրեթե բոլոր բնակիչների տների պատուհանները կոտրվել են, տանիքներն են վնասվել, անգամ այստեղ պատմում էին, որ մեքենաները հարվածային ալիքից բարձրացել են ոյ վերև, նորից ընկել գետնին, և ասեմ նաև, որ ընդհանուր առմամբ այսպիսի բեկորներ տարածվել են ամբողջ գյուղով մեկ։ Ազգային անվտանգության ծառայությունը, դատախազությունը, ոստիկանությունը արդեն երեք գիշեր են այստեղ եղել, նաև այսօր առավոտյան մենք երբ եկանք այստեղ, մարզպետարանի աշխատակիցները սրանք հավաքում էին որպես ապացույցներ, ինչպես նաև վնասի գույքագրում էին անում, չափագրում, փորձելով հետո մարդկանց վնասը փոխհատուցել։ Եվ որքանով որ այստեղ պատմեցին բնակիչները, անոթաչուի բեկորներից մեկը ընկել է նաև Վանևան գյուղի մոտակայքում, այդ մասին արդեն առավոտյան հայտնել էր պաշտպանության նախարարությունը, նշել էին, որ լուսանկարներ էին տարածել այն հատվածից, հատվածը ընկնում է մոտավորապես Վանևան գյուղից 3.5 կիլոմետր հյուսիս։ Մեքենաստեղ կարնատեր ձրա կողքին էլ կար մի հատ բոլտեր էր վրեն, այդ բոլտերը պոկվեր էր իրարից, սրանք էլ հարևաններն են բերել, այդ էքորս տնից են երեխեք ընգնաց է բերել, այդ քան մի բան։ Տիկին Մարուսի, այսինքն ամբողջ գյուղի տարածքով ընկել են այդ բեկորները։ Դե որ են արփիներն տրակվեր էր, ատեղից այդ կտորներն հմեն ծպնվեր էր դրանք,